Jasper? No co, albo nie będę się tam lepiej. Uderzenie, opad do mnie, tam może na to spać. Sześć spać, bo nie będę zagrażał. Mám ty kancelář, tak mám jenom jednu, už jen. Mám jen jeden scénář, mám šáky, to je to, že jsem tě myšná, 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 že jsem այստեղ կանգառնալ լինելու մեքենաների համակարգ։ Այս կողմում կարող են մեքենաները ազատ երթևեկել, բայց եթե ասենք ենթադրենք աշխատին ենք, ես շատ կողմում։ Այ շատ իսկ մարգարայի ճամփեն դիոմետրը ընդունել ենք, ես երկուսը դե 5 առած Եթե պասվի, մետ կոնդած ենք երբ ենք։ Հոմերանից հետող ասեն շարնակությունը։ Ես է ուր մեջում երբ ենք։ Այդ կարով ապկիր երբև է։ Միջի նորովումով կարանք տարմասնեք, եթե դինա բանա։ Այդ եթե պասվում ենք։ Thank you.